Depe martı mı da zümre? İnç o kombinasyon et. Yev hasmalı yeni badagin, demet hazır ki. Demet ki hakta mıydı? Բարձրացեք, ես աշխատում եմ Chessify կազմակերպությունում, ուզում եմ ներկայացնել մեր հավելվածը։ Մեր հիմնական նպատակը, որ կարողանանք համաշխարհային շախմատում IT հեղափոխություն կատարել։ Իրանք երկուսով է դիզայնին նկար, թե մի հատ հեռախոսի հավելված լինի, որ կարողանանք նկարել դիրքը շախմատային ու ունենալ հեռախոսի վրա ու կարողանալ արդեն հեռախոսի վրա այս նույն խնդիրները լուծել, որ հեշտ կարողանան ֆիգուրաները տեղափոխել, լուծումները տալ։ Ես մտածի, որ դեսպան պետք է լինի, բանում մանեկանք մի հատ կար շատ վատ աշխատող և որպես դիպլոմային աշխատանք իմ ուսանողներից մեկին տվեցի, որը 2-3 ամսվա ընթացքում շատ բարձր որակով սարքեց։ Շախմատային աշխարհը մենք լրիվ փոխելու ենք և IT նորարարական լուծումները բերելու ենք շախմատային աշխարհ։ Մենք կարող ենք դառնանք Ցուկենբերգը շախմատային աշխարհում։ Դրամաշնորի արդյունքում մենք թիմն ենք բավական մեծացրել։ Այսինքն այն ժամանակ եթե 7 հոգի, 8 հոգի էին աշխատում, հիմա արդեն 15 հոգի։ Սկզբնախաղերում նոր առնակնկարներ են փորձել, հենց Chessify-ի կողմից, եւ շատ օգտակար է եղել ինձ համար։ Բանում ես լավ բան, մարդկանց պետական բանն ինքն իրան ինչ-որ հաջողություն կլինի։ Չեմ կարծում, որ մենք հիմա հաջողության վրա ենք, մենք հաստատ կհասնենք հաջողության, բայց հիմա, որ ասենք հաջողվագենք, բա աշխարհը գրավելուց հետո ինչ ենք ասել։